Ստեփան Սաֆարյանը չի հաշտվում այն մտքի հետ, որ Հայաստանը մեկ տարի առաջ որոշեց միանալ Մաքսային միությանը, դա համենայն դեպս Հայաստանի որոշումը չէր։ Այդ որոշումը ձեռք է բերվել շանտաժների, կոմպրոմատների եւ տարատեսակ ճնշումների, սկսած ազգային շահերի շանտաժահարումից, վերջացած միգուցե նաեւ անձնական բնույթի շատ-շատ խնդիրներ։ Փիլիսոփա Վարդան Խաչատրյանը չի զարմանում Սերժ Սարգսյանի կատարած միանձնյա ընտրությունից Հայաստանը լքելի սուր են հեռանում հայերը, իհարկե Ռուսաստան։ Այսպիսի հարաբերական չկարծրացած, հոսուն, վտանգավոր իրավիճակում անվտանգության համակարգ փոխել չի կարելի։ Երևան Բոզոյանի կարծիքով Մաքսային միությանը միանալու որոշումը Սերժ Սարգսյանը կայացրեց շանտաժների եւ այլ գործոնների արդյունքում, շանտաժների պատճառն էր, որ Սերժ Սարգսյանը երկար տատանվեց Մաքսային միության եւ Եվրասոցացման սահմանագծին։ Հայաստան-Ռուսաստան գազային պայմանագրի ժամանակ մենք պարզվեց, որ մենք 300 միլիոն դոլար փաստորեն պարտք կուտակեցինք, եթե մենք այդ քաղաքականությունը չանայինք, այդ պարտքը մեր չէր լինի։ Եվս մեկ քաղաքագետ պետական համալսարանից վստահ է, որ Մաքսային միություն գնալը սխալ որոշում էր, ով պետք է նրան ասի, թե տնտեսական ինչ շահեր Սերժ Սարգսյանին ստիպեցին Հայաստանը դարձնել Մաքսային միության երկիր։ Ասում են հայկական արտադրանքը արտահանենք Մաքսային միության շուկա։ Կարող եմ ասել, Հայաստանի շուկան գրավել ենք, Վրաստանը գրավել ենք, Իրանը հիմա արդեն գրավելու ենք, հիմա արդեն մտածում են գնանք հասնենք Սիբիրը Տայգան վերցնելու մասին։ Լևոն Շիրինյանը խոսում է առավելություններից, վատեր լինելու Ղարաբաղյան ճակատում, եթե մենք չմիանայինք Մաքսային միության, ադրբեջանական ագրեսիայից բացի խնդիրներ կառաջանային նաև իրանական թևում, մենք ինչ ենք ուզում, հրաժարվել Ռուսաստանից։ Ռուսաստանը կարող է պայմանագիրը մի երկու ամսով դադարեցնի գործնեությունից եւ դուք կստանաք այնպես է ինչ ոչ մի բանը չի գործնի, ինքը հետ կգա, բայց Եվրոպե ինքը հետ նորից կգործնի, հետ կգա, դուք էստեղ չեք լինի։ Մեր անվտանգությունը մեծացել է, ասում է պարոն Շիրինյանը, նշանակում է մեծացել է Արցախի անվտանգությունը, Երևան Բոզոյանը հիշեցնում է։ Ռուսաստանի համար հիմա հիմնական խնդիրը Ադրբեջանին Մաքսային միություն մտցնելն է։ Հիմա գնում է պայքար արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ Ադրբեջանի համար։ Մենք ցավոք չդի դառնանք ֆուտբոլի գնդակ։